Շնորհակալություն։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել այս երկու օրերի քննարկումների համար, սիրելի գործընկերներ, Քաղաքացիական պայմանագիր խմբակցության, ձեզ շնորհակալություն հայտնել այն դրվատանքի խոսքերի համար, որոնք որ հնչեցրիք իմ հասցեին, անկեղծորեն երախտապարտ եմ եւ դա շատ պարտավորեցնող է։ Ընդդիմադիր գործընկերներ, ձեզնից շնորհակալություն հայտնել այն քննադատության համար կամ այն պատասխանների համար, որոնք որ ես լսեցի իմ սկզբնական ելույթին, քանի որ դա եւս քաղաքական մշակույթի մաս է եւ շատ կարեւոր է։ Բայց ես նաեւ չեմ կարող չարձագանքել այստեղ հնչած որոշ մտքերի, հարգելի գործընկերներ։ Մասնավորապես այստեղ հարց ու պատասխանի ընթացքում պարոն Լևոն Քոչարյանի հետ խոսակցություն սկսվեց այն մասով, որ արդյոք դա ճիշտ է, որ իր երիտասարդության տարիներին, երբ Լևոն Քոչարյանը ինչ-որ մի հարց է ունեցել, այդ հարցը փակվել է այն բանի միջոցով, որ Ալֆան ԱԱՑ-ի մտել ու ջարդել է ինչ-որ մեկին, ով Լևոն Քոչարյանի հետ հարց է ունեցել։ Լևոն Քոչարյանն ասում է՝ հերքեք դա։ Լավ, ասենք, ես դա հերքեցի։ Բայց հիմա կա մի իրողություն։ Լևոն Քոչարյանը հանդիսանում է ընդդիմադիր պատգամավոր, պետական պաշտոնյա։ Պետական պաշտոնյա ընդդիմադիր պատգամավորը, նաև ոչ ընդդիմադիր պատգամավորը, ունի ընդամենը մեկ ենթակա, կամ այդ ենթակա բառը եթե լավը չի, իր գրասենյակի մեկ աշխատող, ընդամենը մեկ մարդ կա, ով ենթարկվում է, ասենք, հրամանի տակ բան ալնում, իր հրամանով կամ իր զեկուցագրով նշանակվում է աշխատանքի։ Դա իր օգնականն է։ Լևոն Քոչարյանը ունի մեկ օգնական, ունի մեկ աշխատող ընդամենը։ Այդ մեկ աշխատող Ազգային ժողովի շենքի բակում լրագրող ա ծեծել։ Հիմա դուք ինձ ուզում եք համոզեք, սիրելի ընկերներ, որ երբ որ Լևոն Քոչարյանն ու իր ընտանիքը տիրապետում էին Հայաստանի Հանրապետության ալֆային, բետային, գամային, ոստիկանական զորքերին, քննչական կոմիտեին ու մնացածին, այդտեղ ուրիշ բան ա տեղի ունեցել։ Լևոն Քոչարյանին ասում ես՝ քո օգնականը, հարգելի պարոն Քոչարյան, Ազգային ժողովի բակում մարդ ա ծեծել, լրագրող, ծառայողական պարտականությունները կատարող, բեյջը վզից գցած լրագրող, իրենից մի քանի անգամ փոքրամարմին, հարձակվել ա վրեն, հարվածել ա, տապալել ա գետնին։ Ասում ա՝ իմ օգնականը լավ տղա է, իմ ընկերն ա, ուզում են դատեն։ Իր բացատրություններն ունի։ Վստահ եմ, անկեղծորեն վստահ եմ, որ եթե Պողոս Պողոսյանին ծեծելով զուգարանում սպանած Կուկուի մասին հարցնեն, գուցե ասի՝ Կուկուն լավ տղա է։ Կուկուն իր բացատրություններն ունի։ Հասկանում եք, տիկին Գրիգորյան, դա արդեն պատերն է, ձեզ եմ դիմում, որովհետև պարոն Քոչարյանը էլի դահլիճում չի։ Դա արդեն պատերն է։ Երբ որ մարդը ունի մեկ հոգանոց աշխատակազմ իր ղեկավարության տակ, ու այդ մեկ հոգանոց աշխատակազմը Ազգային ժողովի բակում ծեծում է լրագրողի, ակնհայտ է, որ եթե այդ մարդը ունենա տասնյակ հազարանոց ալֆաներ, բետաներ, ոստիկանական զորքեր, էս մեկ, էն մեկ, նրանք կծեծեն հարյուրավոր ու հազարավոր մարդկանց։ Դա պարզ տրամաբանություն է, պարզ սիլոգիզմ է։ Ակնհայտ բան ա ստեղ, ինչ որ բան, բարդ բան չկա։ Ու ասում է, ձեր արգումենտը այն ա, որ բոլորը գիտեն։ Չէ, իմ արգումենտը այն ա, որ դուք հիմա ունեք մեկ աշխատող, ու այդ մեկ աշխատողը ձեր բոլորի գիտեն դրա մասին, ինքը ընդունում է, Ազգային ժողովի բակում ծեծել է լրագրող։ Ու դուք այդ աշխատողին չեք հեռացրել աշխատանքից, ասում է, իմ ընկերն է։ Շատ լավ, թող մնա ընկերը, ոչ մեկ չի ասում ընկերոջից հրաժարվի։ Ընկերները սխալներ էլ են անում։ Ընկերներին կարելի է, եթե դատապարտվում են, պերեդաչի տանել։ Բայց աշխատողը ուրիշ բան է, պետական պաշտոնյայի աշխատողը ուրիշ բան է, կներեք։ Ստեղից է լրիվ այդ տրամաբանությունը, կամ տիկին Քրիստինե Վարդյանը, որ այստեղից ելույթ է ունենում, ասում է, այն ելույթները, որ դուք ունենում եք, ախր եթե ՊՊՑ-ն ձերը չլիներ, դուք չէիք կարա այդ ելույթներն ունենայիք։ Կներեք, տիկին Վարդանյան, խի՞։ Խի չէինք կարա ելույթներ ունենայինք, այսինքն ինչ նկատի ունեք, մեր ելույթների պատճառով ինչ էր տեղի ունենալու, տիկին Վարդանյան։ Ինչ, ասենք, ինչ էր տեղի ունենալու, հա։ Կարող է բանից պարզվում է, որ իրականում ես ճիշտ էի ասում, որ ալֆան, այո, մարդ էր զղկում։ Կարող է պարզվի էդ ա դա նշանակում։ Այ դրա համար իմ համար կարևոր չի, օրինակ, ՊՊՑ-ն մերն ա, ՊՊՑ-ն ձերն ա, ՊՊՑ-ն, դա իմ խոսքի վրա ազդեցություն չունի, տիկին Վարդան։ Այսինքն ինչ ազդեցություն ունի, եթե ՊՊՑ-ն մերը չլինի, ինչ եք անելու ելույթի համար պարոն Կոնջորյանի հետ, որ սպառնում էիք։ Ինչ եք անելու, տիկին Վարդան։ ՊՊՑ-ն հիմա էլ մերը չի, մեր մեջ ասած։ ՊՊՑ-ն Հայաստանի Հանրապետությանն է։ Չէ, շատ լավ, ես գրոտեսկ եմ անում, տիկին Վարդանի ասածն եմ վերարտադրում։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Տիկին Վարդան, ինչ էիք անելու։ Պատասխանեք հարցին, ասում եք ՊՊՑ-ն ձերը չլիներ, այդ ելույթները չէիք կարա ունենայիք։ Տեսեք, չեք ասում է, չեք կարա, օրինակ, չգիտեմ, գնաք, էս անեք, էն մեկին էս անեք, ոստիկանությունը չի գնալու մարծեց, բան, ասում եք, այդ ելույթները չեք կարողանալու ունենալ, եթե ՊՊՑ-ն ձերը չլինի։ Ինչ եք անելու։ Չէ, բա կներեք, բա հենց էդ է տրամաբանությունը, հասկանում եք, Տիկին Վարդան, ձեր քաղաքական ուժի տրամաբանությունը ու գործողությունների այդ շղթայականությունը տանում հանգեցնում է նրան, որ այո, եթե ՊՊՑ-ն լիներ ձերը, եթե ոստիկանությունը լիներ ձերը, ու ձեր հասցեին հնչեին այսպիսի ելույթներ, այդ ելույթներ հնչեցնողները Ա՝ ծեծվելու էին, Բ՝ գլխատվելու էին, Գ՝ երկու կրակոցով ինքնասպան էին ելնելու սեփական աշխատասենյակում, ու տենց ամեն ինչը գնալու էր իրանով։ Մի հատ կրակելու էր ամեն մեկը իր սրտից, մի հատ էլ գլխից, էլի տենց կոնտրոլ լինի։ Ինչպես որ լինում էր ձեր ղեկավարման տարիներին, ձեր առաջնորդի։ Կամ որ ստեղից ասում եք, պարոն Ալեքսյան, դուք չարացած եք, որովհետև դուք չեք ունեցել, իսկ Լևոն Քոչարյանը ունեցել է։ Չէ, ես գիտեք, սիրելի քաղաքացիներ, սա ուղղված է ձեզ, սա ինձ չի ուղղված Տիկին Վարդանյանի խոսքը։ Դուք չարացած եք ըստ Տիկին Վարդանյանի, քանի որ դուք չեք ունեցել, իսկ Լևոն Քոչարյանը ունեցել է։ Իսկ դրա լուծումը ոչ թե այնն է, որ Լևոն Քոչարյանից ու Ռոբերտ Քոչարյանից, ըստ Տիկին Վարդանի, բռնագանձվի ապօրինի գույքը եւ դառնա Հայաստանի Հանրապետության սեփականություն, այլ այնն է, որ դուք աշխատեք։ Ասում է, աշխատեիք, ունենայիք։ Չէ, հասկանում եք, եթե Իլոն Մասկի staff-ից ինչ որ մի օգնական ինձ ասի, տղա ջան, գնա աշխատի, ունեցի, էլի ղեկավարից պես, ասենք, չգիտեմ, այդ մարդը SpaceX-ն է հիմնադրել, տենց կրկնակի կամ եռակի քառակի էժանացրել է դեպի տիեզերք բեռների տեղափոխման արժեքը, վերջի վերջո Tesla է արտադրում, որ ամբողջ աշխարհում ավտոարտադրության հեղափոխություն արել, կհասկանա։ Բայց աշխատեք, որ հարստանաք Լևոն Քոչարյանի պես, հա։ Աշխատեք, որ հարստանաք Ռոբերտ Քոչարյանի պես, հա։ Այդ լուրջ, այդ ինչ պետք է աշխատենք, Տիկին Վարդանյան։ Այդ ինչ պետք է աշխատենք, ես ուզում եմ հասկանալ։ Բայց այս ամեն ինչի պսակը, այս ամբողջ ձեր ելույթների պսակը դա չի։ Ոչ այնա, որ Լևոն Քոչարյանը ասում է, հա, իմ օգնականը, իմ ընկերն է, լավ տղա է, հա, լրագրողա տփել է, այդ չի ասում ուղիղ բառացի, բայց ասածն է նա դե մի լրագրողա տփել է, յանի ինչ, կներեք հազար ներողություն այս բառապաշարը, բայց ասածի միտքը էդ է դուրս գալի, լավ տղա է ասում է, հա, լավ տղա է։ Է Կուկուն էլ էր լավ, դա որ մի քիչ շատ խորանա, կարող է պարզվի նախկին դաշնակցական Նայիրի Հունանյանն էլ էր ձեր համար լավ տղա։ Ինչևէ։ Դե դուք վաղ ժամանակին Աղվան Վարդանին էլ եք հեռացրել, պարոն Խաչատրյան, տենց բաներ մի ասեք, ասում եք լավ տղալներ չենք հեռացնի։ Ինչևէ, այս ամեն ինչի թագը, այս ամեն ինչի թագը, հարգելի գործընկերներ, այդ չի։ Այս ամեն ինչի թագը ու պսակը այնա, որ Լևոն Քոչարյանը այստեղից, Աննա Գրիգորյանը խմբակցության ղեկավարը այստեղից ասում է, բա 8 տարի է իշխանություն եք, բա դատ էիք, բա խի Ռոբերտ Քոչարյանը նստած չի։ Կներեք, հարգելի գործընկերներ, թույլ տվեք ասել, որ ես կյանքումս երբեք այդքան համաձայն չեմ եղել Լևոն Քոչարյանի եւ Աննա Գրիգորյանի հետ։ Սիրելի իրավապահ մարմիններ եւ սիրելի դատական համակարգ, թույլ տվեք ձեզ կոչ անել եւս մեկ անգամ լսել Լևոն Քոչարյանի, ընդդիմադիր խմբակցության պատգամավոր, Աննա Գրիգորյանի, ընդդիմադիր խմբակցության ղեկավար, վերջի վերջո վերջին պաշտոնը չի Հայաստանի Հանրապետության։ Լսեք նրանց ելույթները, հարգելի իրավապահ մարմիններ եւ շատ հարգելի դատական իշխանության ներկայացուցիչներ։ Արեք հետևություններ երկու ընդդիմադիր պատգամավորների հայտարարություններից, որովհետեւ ես կարծում եմ ամոթ է Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգի համար, որ տիկին Աննա Գրիգորյանը եւ պարոն Լևոն Քոչարյանը նմանատիպ կոչեր կարողանան հնչեցնել ու դուք չկարողանաք այդ կոչերը վերջի վերջո հասցեագրել։ Ես կարծում եմ, որ եկել է ժամանակը, որ տիկին Գրիգորյանի եւ պարոն Լևոն Քոչարյանի այդ կոչերը վերջապես գտնեն իրենց հանգրվան, իրավական հանգրվանը։ Իսկ եզրափակելով խոսքս, սիրելի գործընկերներ, ես իմ քաղաքական գործունեության ամենամեկնարկից մինչև այս պահը ու մինչև դրա ամենավերջին պահը ունեմ, ունեցել եմ եւ ունենալու եմ մեկ կարևոր, անչափ կարևոր նպատակ՝ ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։